Սա Շուշիի Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին է, կամ ժողովրդական լեզվով ասած, կանաչ ժամը։ Այդպես են անվանել, քանի որ եկեղեցու գմբեթը կանաչ գույնով է ներկված։ Կառուցվել է 1818 թվականին նախկին Ղարաբաղցոց Փայտաշեն եկեղեցու փոխարեն։ Խորհրդային կարգերի հաստատվելուց հետո մյուս եկեղեցիների նման այս աղոթատունն էլ է դադարել գործել։ Մինչև Շուշիի ազատագրումը եկեղեցին ադրբեջանցիների կողմից օգտագործվել է որպես առողջարանային կենտրոն։ Տեղացիները պատմում են, որ Արցախյան հերոսամարտի ժամանակ ադրբեջանցիները չեն փորձել անգամ մի գնդակ արձակել դեպի կանաչ ժամը, քանի որ նրանք էլ գիտեին, ինչքան զորավոր է։ Եկեղեցին լիարժեք սկսել է գործել Արցախի թեմի կազմավորումից հետո միայն 1995 թվականի փետրվարի 23-ին Սրբոց Վարդանանց տոնի օրվանից։ 2011 թվականի մայիսից այստեղ շինարարական աշխատանքներ են ընթանում։ Եկեղեցին ամբողջությամբ վերանորոգվել է։ Շինարարական աշխատանքները դեռ չեն ավարտվել։ Այս տարի բարեկարգվում է եկեղեցու տարածքը, կառուցվում են հովվատունը, գրատունը, ժողովատեղին։ Երկու տարի առաջ Աստուծո օրմությամբ հայտնեցին մարդիկ և իսկապես ճշմարիտ բարեպաշտ քրիստոնյաներ, որոնք հետևելով Քրիստոսի խոսքին, սկզբունքին, առանց ցուցադրելու կատարում են իրենց քրիստոնեական պաշտպանը։ Այսօր եկեղեցին մեծ համայնք ունի՝ արական և իգական դպրաց դասեր, մարտարվեստի մանկապատանեկան խմբակ, երիտասարդաց միություն։ Կազմակերպվում են հոգևոր դասընթացներ, պատարագի ուսուցում, ուխտագնացություններ, համայնքի անդամական ժողովներ։ Մեծ է ժողովրդի հետաքրքրությունը դեպի հոգևոր կյանքը, ասում է Տեր Հայրը։ Շինարարները խոստանում են մինչև այս տարեվերջ ավարտին հասցնել եկեղեցու տարածքի բարեկարգման ու կառուցման աշխատանքները։